Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Ամենակարևորը վարչապետի խոսքներ կառավարությունում։ Մեր տաղավարից հենց ձեր հաղորդման շրջանակում շատ հաճախ խոսել ենք նրա մասին, որ պետական ապարատը մեծ հաշվով իզորը չէ լուծել այն խնդիրները, որը հենց վարչապետը առաջ է բերում։ Օրինակ, շատ լավ ելույթ էր Ստեփանակերտում, երբ վարչապետը պատմում էր, թե իր տեսլականը 2050 թվականին ինչպիսի Հայաստան պիտի լինի, և մենք հենց այստեղ վերլուծելուց առաջինը, ինչ դուք ասացիք, որ նմանատիպ կառավարման որակով դա անհնարին է։ Այս շաբաթվա ընթացքում վարչապետն էր նույնը ասում։ Ոնց եք կարծում, ինչ են կանելու, ոնց է այս ամեն ինչը վերջանալու։ Կարևորը, որ բացխոսակցությունը սկսվեց վերջապես, ներքին դժգոհությունը զգացվում էր, բայց խոսակցությունը չկար, որ պետական ապարատը խոչընդոտում է, իսկապես դա կա, և ինքը մի քանի շերտանի խնդիր է, էլի, մենք բազմիցս բանակի մասին ենք դա ասել, որ բանակը ինքը իրան չի կարող վերափոխել, ընդհանրապես որևէ կառույց ինքը իրան չի կարող վերափոխել, այսինքն առաջին խնդիրն է նա, որ վարչապետը կառավարության բոլոր խնդիրները վերցրել է իր վրա, այսինքն դա եկել է կենտրոնացել է իր վրա, և նախարարները առանց վարչապետի որևէ խնդրի տակ, պատասխանության տակ չեն ուզում մտնեն, այսինքն հազվագյուտ նախարարներ կամ փոխվարչապետներ կա, որ ինչ-որ փորձում են ինքնուրույն ինչ-որ բան անեն, մնացածը սենց թողում են, գալիս է թարախակալում է, մինչև վարչապետը իրանց ինչ-որ մի բան ասի, այդ ինչ-որ բանն էլ ասում է հիմնականում ինչ կոպի ձևով, դրանից հետո իրանց մոտ գալիս է նեղացուցացության, ուրեմն կլիմաքսային շրջանը այդ նախարարների մոտ, բան և այլն, իրանք սկսում են այդ նամագրողների հետ վատ հարաբերությունների մեջ մտնել, ոնց որ թե նամագրողները մեղավոր են, որ իրանք իրանց խնդիրները չեն լուծել, էլի։ Հա, այսինքն կարաչի խնդիրը ես կարծում եմ, որ պետք է վարչապետը դիստանցիա պահի խնդիրներից և պահանջի նախարարներից որոշում և պատասխանատվություն, այսինքն քանի որ իր թիմն ինքը չի ուզում պատասխանության ենթարկի, կարծելով որ դա քաղաքական ուրեմն մինուս կլինի, էլի, ինքը ստիպված վերցնում է իր վրա, այդ նախարարներն էլ դառնում են բան, անհասկանալի է ինչ, էլի, զապչած են դառնում, էլի, կոպիտ ասած, կսխալվեն պատասխանության, կենթարկվեն, կհանվեն գործից, նոր նախարարներ կգան, շարժ կլինի, մարդկանց համար հետաքրքիր կլինի, հիմա էլի տենց Ալյա Բրեժնևյան ճանապարհ է գնում, որ նախարարները, ասենք նախարարներ կան, որ իրանց խնդիրները չեն լուծում, բայց իրանք մնում են, էլի, հա, նույն բան, էլի, զաստոյ է, որը Սերժ Սարգսյանի ժամանակ կար, էլի, հա, կարծում մի խնդիրը սա է, որը կոգնի խնդիրը լուծել, էլի, երկրորդը, ու ինքը որ ասում է, ես կոտրեմ այդ դիմադրությունը, ինքը սխալ ճանապարհով է գնում, հա, որովհետև դիմադրությունը եթե կա, իրան չեն կոտրում, ոթե կոտրել է նշանակում է կոնկրետ ունենալ չեկա, Դերժինսկու ղեկավարությամբ, դմ, ուրեմն 37 թիվ, ինքը եթե հնարություններ չունի, ոչ տնտեսապես ունի երգիր եթե հնարությունները, ոչ կազմակերպչական ունի, ոչ էլ այդ կրակողները գաղափարական նվիրվածություն ունեն, էլի, այսինքն դրանք չկան, հա, պարզ է, թե այդ չեկան, ասենք, չեկայի մեջ մտող էլեմենտները, որ երկրի համար են աշխատում են։ Մանավանդ, որ մեր փորձը ցույց տվեց ազգային անվտանգության հետ, մենք ունենք հետ հեղափոխական ազգային անվտանգության ծառայության տնորեն, որը որ կարծես թե սկզբից վարչապետի թմից էր, իսկ հիմա կարծես թե հակառակ։ Հա, հա, հիմա դե այդ է, այսինքն եթե Փաշինյանը ինչքան փորձի այդ պատ գլուխը խփի այդ պատին, ինքը ավելի վնասվելու է, ինքը հիմա ուզում է այդ բանի այն առաջնորդ, որը որ ինքն է գնում խրամատի վրա, նախ տենց առաջնորդ չեն պահում, որովհետև եթե խրամատում, եթե առաջնորդին խփեցին, հետո երգիրը քանդվում է,
առաջնորդը հիմա, ասենք հասկացանք, հեղափոխությունը եղել է, հիմա առաջնորդի ֆունկցիան կազմակերպելն է։ Կազմակերպելն է անդորում խելքով։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիոհաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։